նպատակության համար, ինչ եմ ընտրել նոր, որովհետև գիտեմ ամբիցիոզ թիմը, նպատակներ ունի բարձր հորիզոնականներ գրավելու համար, այդ իսկ պատճառով ընտրել եմ նոր. Այո, ծանր ունացածք եմ ստացել դեռ սեպտեմբեր ամսին, ու վերականգնողական փուլ եմ հիմա անցնում, հուսով եմ, որ շուտով կմիանամ արդեն թիմին։ Մթնոլորտը շատ լավ է, որոնի հետ էլ շփում ունեմ, գնալով էլ ավելի դաշտում շփումը կմեծանա ու կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Գիտեմ, պատրաստ եմ մրցակցության ու ամեն ինչ կանեմ, որ մրցակցությունը հաղթեմ ու հայտնվեմ մեկնարկային կազմում, իսկ թե որքան ժամանակ է կպահանջվի ինձանից, դա ցույց կտա ժամանակը ու ապակին, թե ինչպես կընթանա։ Ճիշտ ասած, ես երբեք իմ առջև նշաձող չեմ սահմանել, ես ավելի շատ ինձ համարում թիմային ֆուտբոլիստ, ինձ համար ավելի շատ կարևոր է թիմի հաղթանակն ու քան ինձ գոլեր կամ գոլային փոխանցումներ կատարելու։ Այս տարի էլ ավելի լարված պայքար ընթանալու, բավականին շատ թիմեր իրար խիտ դասավորվածությամբ են մրցաշարային աղյուսակում ու թեժ պայքար ընթանալու, այնպես որ պետք է պատրաստվել ու լավ խաղ ցուցադրել։ Ճիշտն ասած, արդեն շփվել եմ ազիչի հետ, մոտավոր պատկերացում ունեմ ինչ է ուզում նա, ու կարծում եմ, որ նա դավանել է հարձակողական ֆուտբոլին։